Նկատել եք, չնայած Հայաստանից մոտեցումներ շտկելու ոմանց տենչին և հաղորդակցության ուղիների ապաշրջափակման ծրագրում տեսանելի և անտեսանելի ծնրադրություններին, Թուրքիայից այդպես էլ չի լսվում մի կարևոր հայտարարություն. Պատրաստ ենք բացելու Կարս Գյումրի երկաթուղագիծը։ Ընդհակառակը Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարար Ադիլ Կարա Իսմայիլ օղլուն նոյեմբերի 9-ի տխրահարճակ հայտարարությունից անմիջապես հետո նշեց, որ տարածաշրջանում նոր զարգացումների համատեքստում Անկարան մտադիր է կառուցել Իգդիր Սադարակ երկաթուղագիծը։ Այսինքն Նախիջևանի հետ երկաթուղային կապ հաստատելու նպատակով թուրքական կողմը մտադիր չէ բացել Կարս Գյումրի հատվածը և օգտվել ամբողջությամբ Հայաստանի տարածքում գտնվող արդեն իսկ առկա Գյումրի Արմավիր Երևան Երասխ գծից, որպեսզի հնարավորինս խուսափի Նախիջևանի միջոցով Ադրբեջանի հետ երկաթուղային կապ հաստատելու հայկական ուղուց, որը հնարավոր չէ շրջանցել միայն Սյունիքի մոտ 46 կիլոմետրանոց հատվածում։ Սա նշանակում է, որ նաև կոնկրետ այս պարագայում Թուրքիայի նպատակը բացառապես մեկն է և ակնհայտորեն ոչ անկեղծ, հայկական ազդեցությունը հնարավորին նվազեցնելով հասնել իր ծավալապաշտական երազանքին, պատկերավոր ասած երկաթուղային Թուրանի առաջին և երկրորդ կայարան Նախիջևանին և Ադրբեջանին։ Մահ թշնամուն։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Վարդան Ոսկանյանը. Նախ նշենք, որ բազմադարյան պատմություն կերտած հայ ազգը նորից կանգնած էր գոյության պայքարի առջև։ Ամբողջ աշխարհը ծվարել էր լռության մեջ։ Թվում էր չունեն ականջներ, չունեն աչքեր, տեսնելու համար հայ ազգին պատած արհավիրքը։ Ռազմական դրությունն ավարտվեց նոյեմբերի 9-ին կնքված պայմանագրով, ըստ որի բազմաթիվ շրջաններ անցան Ադրբեջանի տիրապետության ներքո։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գնդապետ, ռազմական փորձագետ Սերգեյ Խատիլյովը, անդրադառնալով Արցախի ադրբեջանական հակամարտությանն ասել է. Զանգեզուրի գյուղերի հանդեպ ադրբեջանական պրովոկացիաները կապված են նրա հետ, որ պատերազմից անմիջապես հետո Հայաստանը թույլ է տվել, որ Ադրբեջանը տանի հապշտաբ սահմանի որոշման և սահմանազատման աշխատանքներ։ Եվ դա կատարվել է առանց համապատասխան պայմանագրերի և պետական սահմանի մասին օրենքի ընդունման։ Չէր կարելի GPS-ով սահմաններ որոշել, ասել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գնդապետ, ռազմական փորձագետ Սերգեյ Խատիլյովը։ Պաշտոնական Բաքուն հայտարարում է, որ Շուշիում կիրառվել է Իսկանդեր։ Փորձենք հասկանալ, թե ինչ է ասվում պաշտոնական հաղորդագրությունում։ Նախ սկսենք նրանից, որ Շուշիում ականազերծման աշխատանքներ իրականացնող գործակալությունն ադրբեջանական է, որն էլ հայտարարել է Իսկանդերի օգտագործման մասին։ Իսկանդերի հրթիռների բեկորներ, ըստ ադրբեջանական ականազերծման գործողությունների գործակալության, ԱՆԱՄԱ, հայտնաբերվել է մարտի 15-ին։ Այսինքն 15 օրվա փորձաքննությունը ոչինչ չի ասել, բացի նույնականացման համարից, որը բաց ինտերնետային հասանելիության համար է։ Նախ 15 օրում չեն կարող փորձագիտական աշխատանք կատարել և նույնականացնել հրթիռի բեկորները։ Դրանք դեռևս չունեն միջազգային նմանատիպ գործակալությունների վերստուգիչ եզրակացություն, որը սովորաբար կատարվում է։ Հետաքրքիր է նաև այն փաստը, որ շեշտում են «պայթած» տերմինը։ Ադրբեջանը մի կողմից պաշտոնական Մոսկվային է հակադրվում, պնդելով, որ Շուշիում կիրառվել է Իսկանդեր, մյուս կողմից էլ Հայաստանի վարչապետին է հակադրվում, պնդելով, որ հրթիռները պայթել են։ Հետաքրքիր է, որ դեկտեմբերից Շուշիում իրականացվող ականազերծման աշխատանքների արդյունքում ավելի շուտ չէին հայտնաբերվել այդ բեկորները։ Համեմատաբար փոքր տարածքում ականազերծման աշխատանքների նմանատիպ արդյունք ինչու հենց այս շրջանում պետք է հրապարակվեր։ Ակնհայտ է, որ Բաքուն փորձում է ինչ-որ բան հասկացնել Ռուսաստանին ինչ-որ գործընթացների հետ կապված։ Բոլորս էլ գիտենք, որ Իսկանդերը չէր կարող կիրառվել Շուշիում, քանի որ այն գտնվում էր Հայաստանի զինանոցում, իսկ եթե կիրառվել է, ուրեմն Ռուսաստանը կարող է խնդիրներ ունենալ։ Հայաստանից իբրև թե միամիտ վարչապետի մակարդակով խոսվեց Իսկանդերի կիրառման մասին, բայց այլ լույսի ներքո, չպայթելու կամ մասամբ պայթելու լույսի ներքո, սակայն հետագայում այն հերքվեց արդեն բոլորիս հայտնի հայտարարությամբ և այդ հերքումն էլ հաստատեց Մոսկվան։ Հարցը կարծես թե փակված էր, սակայն Թուրքիան Ադրբեջանի դեմքով Ռուսաստանին հասկացնում է, որ դու խնդիրներ ես ունենալու, եթե ես մինչև վերջ պնդեմ Իսկանդերի կիրառության մասին թեզը,
Իսկ իրենց ինչին է պետք դա։ Ինչը Բաքվի եւ Անկարայի դուրը չի գալիս այս փուլում։ Ինչու են փորձում շանտաժի ենթարկել Ռուսաստանին։ Հաջորդիվ կփորձեմ տալ հենց այս հարցի պատասխանը։ Facebook-ի իրեջում գրում է ռազմական փորձագետ, թուրքագետ Կարեն Հովանիսյանը։ Թուրքիայի կողմից ռուսական S-400 հրթիռային համակարգի գնման նպատակով ԱՄՆ պատժամիջոցների կիրառման պատճառով ՆԱՏՕ-ի դաշինքում հնարավոր է պառակտում։ Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության բարձրաստիճան ներկայացուցիչների հանդեպ պատժամիջոցներ կիրառելու վերաբերյալ վերջերս կայացված որոշումը ցույց է տալիս, որ դիվանագիտական հարաբերությունների պառակտումն այժմ վտանգվում է վերածվել պառակտման, քանի որ Թուրքիայի ռազմավարական ցանկությունները տարբերվում են Ամերիկայից, հաղորդում է MK Turkey-ն, հղում կատարելով Al Jazeera-ին։ Պատժամիջոցներին ի պատասխան Թուրքիայի նախագահի մամուլի քարտուղար Իբրահիմ Կալինը հայտարարում է, որ Թուրքիան պատրաստ է աշխատել այլ երկրների հետ պաշտպանական արդյունաբերությունն ապահովելու համար։ Վաշինգտոնի եւ Անկարայի միջև առաջացած խնդիրը ՆԱՏՕ-ից Թուրքիայի դուրս գալը միանգամայն հնարավոր է դարձնում, հայտնել է Գատոպուլոսը։ Թուրքիան եւ ԱՄՆ-ն խնդիրներ ունեն նաեւ Թուրքիայի հյուսիսում ընդդիմության գլխավորած Սիրիայի քրդական ժողովրդավարական ուժերին ամերիկացիների աջակցության հարցում, որը հակասում է թուրքական պետության հետ 1980-ական թվականներից։ ՆԱՏՕ-ն նաև անհանգստացած է Հունաստանի եւ Թուրքիայի միջև արևելյան միջերկրածովյան լարվածության պատճառով, որտեղ հայտնաբերվել են գազի հանքավայրեր։ Ամերիկան քննադատել է Թուրքիայի սադրանքը նոր ոլորտներ որոնելու նպատակով, բայց ջանք չի գործադրել միջնորդելու ՆԱՏՕ-ի երկու դաշնակիցների միջև գտնել այնպիսի լուծում, որը կարող է երկու կողմերի համար ընդունելի լինել։ Դոնալդ Թրամփի օրոք ԱՄՆ-ն դարձավ առավել մեկուսացված, հրաժարվելով իր սովորական առաջատար դերը խաղալ միջազգային գործերում, ինչը դրդեց այլ երկրների, ինչպիսիք են Թուրքիան, իրեն ավելի ազատ եւ համարձակ զգալ տարածաշրջանում։ Գատոպուլոսը կարծում է, որ ռուսական S-400 հրթիռներ գնելու Թուրքիայի ռազմական տրամաբանությունը ռացիոնալ էր, քանի որ առաջարկն ավելի ճկուն էր, քան ամերիկյան Patriot հրթիռային համակարգը, ավելի էժան էր եւ ավելի մեծ հեռավորությամբ աշխատող։ Հնդկաստանը եւս ձեռք բերեց S-400-ը, բայց ԱՄՆ-ի պատժամիջոցները կարող են դրդել Թուրքիային համագործակցություններ նախաձեռնել բարձր տեխնոլոգիական պաշտպանության այլ տերությունների հետ, ավելի ու ավելի քիչ հույս դնելով ամերիկյան ռազմական տեխնիկայի վրա, դիվերսիֆիկացնելով իր զինված ուժերի մատակարարումն ու ավելացնելով սեփական ներքին զենքի արտադրությունը։